Շեղավատեպի վետերանեպսը դա դմնիլեպս ամոտխովնից դղես պարլամետան ստուդենտեպի սա անիցիատի ոչգուպ մա սապրոտեստու ակցիա մոլած խոսականում դպլ որգանոստան շեկրաբիլ է մախելի սուպլեպիս մխրիդան ուղուրադ Հեղանդելի չվենի եգրեց ոտեպուլ իմ թավրովա, ուրադղեպա սարգվակցուս այդոտը, վետերանի սիտխու ամատի սարի մողալատովովիս դոլպասի, ամատի սարակ չեգնեպուլ իրո, չվենի վետերանի բիճեպի բերի դայի խոցար, իստի, սամշոբլոշ ես սիրես,